Ձիավարությունը ոչ միայն սպորտաձև է, այն արվեստ է, հոգևոր կապ մարդու և բնության միջև։ Տարեցտարի այն հոբբիից վերածվում է ապրելակերպի, իսկ Հայաստանում այն պատմական արմատներ ունի ու արագ տեմպերով զարգանում է։ Ու արդեն 3 տարի է, ինչ Դիլիջանում, իսկ ավելի կոնկրետ Հաղարծին գյուղում գործում է Դիլիջան Horse Riding-ը։ Հենց այս դրախտավայրում 83 թվականից Դիլիջան Horse Riding-ի սեփականատեր Արծրուն Ոսկանյանը զբաղվում է ձիաբուծությամբ ու ունեն մոտ 80-ից ավել ձիեր։ Կարող եք գալ Հաղարծին գյուղ և ձեզ ամենագնացներով կհասցնեն այս հրաշալի վայր, որտեղ էլ կզբաղվեք ձիավարությամբ։ Հիշեք անունը՝ Դիլիջան Horse Riding։ Ամբողջ աշխարհում ձիավարությունը դիտարկվում է ոչ միայն ժամանց, այլ նաև կիրառվում է տարբեր թերապևտիկ նպատակներով, օգնելով երեխաներին և մեծահասակներին հաղթահարել տարբեր առողջական դժվարություններ։ Ուր գնալ, դե իհարկե Դիլիջան Horse Riding, բնության և մարդու միջև կապը վերահաստատելու համար։